Պարոն Մելիքյան, օրվա խորհրդին անդրադառնալով, ինչ այսպես սրտով ենք նշում այս օրը մենք։ Ինձ թվում է այսօր Հայաստանում, այսօր աշխարհում նշվում է մարդու իրավունքների օրը, դեկտեմբերի 10-ին դեռ 1948 թվականին Միացյալ Ազգերի կազմակերպությունում ընդունվեց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, որը հիմք հանդիսացավ բոլոր երկրներում մարդու իրավունքների երաշխավորման համակարգեր ստեղծելու համար, բայց եթե աշխարհի բոլոր երկրներում այսօր մարդու իրավունքների օրն է, ապա Հայաստանում կարծում եմ այսօր կարելի է նշել կեղծավորության օրը, որովհետև մենք տեսնում ենք ամիսներ առաջ չէ, օրեր առաջ, նույնիսկ ժամեր առաջ մարդու իրավունքների ծանրագույն խախտումներ մի կողմից օրինակ ընդդիմադրի նկատմամբ գազանաբարո հարձակում, որը արդեն 48 ժամ է անցել չի բացահայտվել, քաղբանտարկյալներ, ակնհայտ քաղբանտարկյալներ խոսքի համար, դիրքորոշում հայտնելու համար, ամիսներ շարունակ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ արդեն արշավ բառնել է փոքր հալածանքներ, ունենում ենք տեղեկատվական այլանդակ գրող, չի ստացվում թմրանի միջոցների եւ այլն, մյուս սրբազանների գործը, բացարձակ իրավունքի հետ կապ չունեցող գործեր եւ մեկ էլ այսօր հավաքվում են պետական պաշտոնյա կեղծավորները եւ մարդու իրավունքներից խոսելու համարձակություն են ունենում։ Այսօր կեղծավորության օրն է Հայաստանում եւ գոնե այստեղ ես ուրախ եմ, որ գոնե մարդիկ անցնում են, տեսնում են, որ բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, Բարերար Սամվել Կարապետյանը, 4 արքեպիսկոպոսները, բազմաթիվ այլ քաղբանտարկյալներ, Գյումրիի գործերով, Դավիթ Համբարձումյան, մի խոսքով կարելի է ժամերով խոսել, բայց մեկ էլ դրա կողքին մի հատ լրիվ ուրիշ իրականություն, ժպիտներով, միջազգային գործընկերներ, մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը զբաղեցնող տիկին, Ալեն Սիմոնյան, մարդու իրավունքներից են խոսում։ Մարդու իրավունքների իրականությունը հենց այստեղ է գետնի վրա է եւ մենք դրա մի փոքր դրվագին ենք այստեղ տեսնում եւ ողջունում եմ այս խորհրդանշական ակցիան, որ Անտիֆեյքի խմբագրությունն է իրականացնում, մարդիկ պետք է տեսնեն, որ մեր երկրում մարդու իրավունքներ հասկացությունը վերածվել է կեղծավորության։ Պարոն Մելիքյան, ինչպես եք կարողանում այսպիսի պայմաններում այդ դեպքում իրացնել ձեր մասնագիտական ունակությունները, ընդհանրապես կատարել ձեր առաքելությունը։ Ես կարող եմ ասել, որ արդեն սկսել են փաստաբանների, իրավապաշտպանների նկատմամբ որոշակի գործողություններ, հիշենք ամիսներ առաջ Ռուբեն Մխիթարյանի, գյումրեցի Ռուբեն Մխիթարյանի փաստաբանի հետ կապված գործը, որը շուրջ 1 ամիս մնաց անազատության մեջ, Կոչուբաևին հիշենք, որը ավելի կարճ մնաց անազատության մեջ, երկուսն էլ բացարձակ անհիմն, որևէ երաշխիք որևէ մեկը մեր երկրում չունի, որ ընդդիմադիր գործունեություն է իրականացնում, որ դրա նկատմամբ չի լինի հարձակում, դրա նկատմամբ չի լինի քրեական հետապնդում, բայց ես համարում եմ, որ սա յուրաքանչյուրիս անձնական ընտրության հարցն է։ Ես նոր տեսա, որ այստեղ հիշեցին գործընկերները ուսահոգի Արմեն Գրիգորյանի։ Ես Արմեն Գրիգորյանի հետ զրույցներն եմ հիշում, օրինակ, երբ որ ես հարցնում եմ, ասում եմ, ինչ որ հարցեր է տալի, նա ասում է, սա պատվի հարց է մեզ համար, սա պատվի հարց է։ Եվ ես կարծում եմ, որ բոլոր այդ մարդիկ, ովքեր որ սա համարում են պատվի հարց, այլ ոչ թե ինչ որ բարիքներ ձեռք բերելու հարց, այդ մարդիկ ունակ են Հայաստանի այսօրվա վիճակի հետ կապված իրենց համարձակությունը դրսևորել, խոսել եւ շատ են այդ մարդիկ եւ քիչ չեն այդ մարդիկ, ես համարում եմ, որ իշխանությունների այս ջղայնությունում կատարվողը որպես փաստաբան ինչ գնահատական կարող եք տալ եւ բռնության կոչն է արվում եւ բռնության կոչն են սրտիկներ, լայքեր են դնում, այսինքն այդ ամեն ինչը միթե չտեսնում նույն իրավապահ համակարգը։ Իրավապահ համակարգի խնդիրը այստեղ չի, իրավապահ համակարգի մենք չպետք է ակնկալենք ավելին, քան նրանք ունակ են իրականացնել։ Այս խնդիրը քաղաքական է։ Օրինակ կոնկրետ ձեր մատնանշած գրառումը վերաբերում է Միրան Հակոբյանի նկատմամբ հարձակման վերաբերյալ ընդամենը մի լրատվականի, ընդամենը 1 նյութի տակ իմ ճեպազրույցը լուսաբանող 11
ակնհայտ աներկբա բռնության կոչի, որոնցից յուրաքանչյուրի պարագայում որևէ եթե ընդդիմադիր նման բաներ ասել, որը իհարկե ողջունելի չէ որևէ պարագայում, հաստատ նրա նկատմամբ քրեական հետապնդում էր արուսել։ Չեմ ասում, որ ձերբակալվել էր, չեմ էլ պնդում, որ պետք է ձերբակալել, չէ, առհասարակ ես կողմ չեմ ազատությունից զրկելուն խոսքի համար, բայց գոնե քրեական հետապնդում կհարուցվեր եւ այս մարդկանց նկատմամբ տեսնենք կհարուցվի թե չէ։ Պարզ է, որ չի հարուցվել։ Պարզ է, որ որևէ գործողություն չի կատարվելու։ Մենք չպետք է այս ամեն ինչը հաշվի առնելով թեվաթափ լինենք եւ պետք է հասկանանք, որ եթե այսօր 2025 թվականի դեկտեմբերի 10-ը կեղծավորության օրն է, այն օրն է, երբ հետույք բառը եթերում ասելու համար մենք ունենք բանտում գտնվող մարդ եւ միաժամանակ Ալեն Սիմոնյանը եւ մյուս կեղծավոր պաշտոնյաները խոսում են Հայաստանը մարդու իրավունքների երկիր լինելու մասին, ապա գոնե հույս ունենանք, որ մյուս տարի ուղիղ 1 տարի հետո մենք իսկապես կունենանք մարդու իրավունքների օր եւ Հայաստանի բոլոր քաղաքացիները կունենան իրենց մարդու իրավունքների հռչակագրով սահմանված իրավունքների երաշխիքներ, այնպես ինչպես իրականում կար մեր երկրում։ Խնդիրներ միշտ է եղել, բայց գիտեք, եթե մենք հիմա համեմատում ենք այսօրվա խնդիրները եւ ասենք օրինակ 8 տարի առաջվա խնդիրները, դա նույնն է, որ օրինախախտում է եւ մարդասպանությունը եւ կարմիր լույսի տակ ճանապարհ անցնելը։